Լուսինե Ավագյանը ծնվել է 1974 թվականին Երևան քաղաքում, 1998 թվականի սեպտեմբերի 16-ից մինչև 2001 թվականի օգոստոսի 1-ը աշխատել է միավորված բանկ ԲԲ Գավառ մասնաճյուղում, որպես վարկային բաժնի մասնագետ իրավախորհրդատու, 2005 թվականից մինչև 17 թվականը աշխատել է Legal Deal ՍՊ-ում, AA Consulting ՍՊ-ում, որպես տնօրեն, փաստաբան Grand Candy հայ-կանադական ՀՁ ՍՊ-ում, որպես իրավաբան և AA Consulting ՍՊ-ում տնօրեն փաստաբան։ 2001 թվականից առ այսօր հանդիսանում է փաստաբանների պալատի անդամ փաստաբան, 2018 թվականից առ այսօր աշխատում է AA խորհրդատվական գրասենյակ ՍՊ-ում, որպես տնօրեն փաստաբան ամուսնացած չէ։